viravorcikače. Nu ne, papa, ni are. Viravorcație. Ինը զոհերով կերեն հովրեժիք, սևակ սաղ նորմալ են, գիշոտ։ Ձիան, լարային ասաբա ինչ բանա հիվանդանոցինը կողումա, գոն է իրանցիս նորություն, կայրեխ են ողջա լարային։ Լավ ձիան, չեմ կարում խոսամ սիրոդս, երեկ վանից մերդում էի ես, չեմ կարում կապուտ է դայի։ Լավ, ունա, լավ, լսնեի։ Լավ, պարկը չատ տեր, աստված ողջ չէ։ Բոլորին ազնի, սաղ տղերկը դուրս գա, մարդակ է։ Մարդակեր, ինչ երեկվանից ոչ մեկից լուրջուն էի, ոչ մեկից գյուղինը զոհունի, բայց կոնքրետ չեմ կարա իմանամ, ովքեր են հես հարցրի աղպերներից, ասին, որ աղպերներից նորություն չկա, չգիտենք ողջ են, թե չէ համենայն դեպս, ես պայի զոհերի մեջ չեմ։ Ոչ էլ
Ես Արագուտից, չեմ կարում ինձ ծնողները կապեն։ Չեմ կարում, իմ եղբայրը դիկերում է, ես կապ չունեմ իր հետ։ Իրա երեք մանկահասակ երեխա չգիտեմ ողջ են, դե չէ։ Հասկանում եք այդ քանը, ծնող եք, պապիկ եք երևի։ Ումեք ինչ եմ ասում։ Մանամ ձեր սադիները հանեք, գետնիք ձեր կողոց ես կախել։ Դուք հասկանում եք։ Մյուս ժողովրդին միանաք։ Ժողովրդին միանաք։ Դուք էլ ինձ մի ուղղեք ուրեմն։ Մի ուղղեք, մի ուղղեք։ Մենք արցախցիներ ենք, մենք Շուշիից ենք, ամեն ինչ մենք ենք։ Ոստիկանը չի համար, ա։ Ոստիկանը Նիկոլի մենակ բան։ Մենք ձեր ընկերներն ենք, մեր աչքի առաջ Շուշիում զոհվեք։ Հանուն ձեզ որ այսօր կանգնեք։ Ամոթում եք ձեր, սրբություն ունեք ձեր։ Սրբություն։ Չեմ լսում ձեզ։ Շատ եք խոսացել, ինչ պիտի ասեք հանրություն։ Հանկարծ հրտպան զգաք, հարձակվեք, հա ժողովրդի վրա։ Այդ է ձեր ուզածը միայն այն է։ Երեկվանից հետո դուք էլի համարձակվել եք շարվել։ Միթե դուք երեք կարողացել եք հանգիստ քնել։ Ներկայացել են աշխատանքի, իրենք ներկայացել են այսօր աշխատանքի։ Այս ոնց են ձեր քաշել, կին աղջիկ քաշելով եք ձեզ տղամարդ համարում բոլորը, հա՞։ Դե համար աշխատավարձ ես տանում։ Հաշիկա ասել այն պահ է, մի պահ է, բախում է։ Եկ են ոստիկանները են տեղ աշխատավարձ ստացել։ Ամսի մեկի ձեր ընկեր ոստիկանները են տեղ աշխատավարձ են ստացել։ Հետո, ուրա։ Ձեր ընկեր ոստիկանները։ Ուրիշ ոչ մեկի չեմ ասում։ Նույն ձեր էլ բախում է, այսօր դուք չեք լինելու։ Իրավը բան է, դուք։ Դուք նամուս ունեք ձեր երեխեքին գնաք, ինչ եք ասելու, երեք ու ինքին եք ծեցել։ Ղարաբաղի համար դուրս էին եկել ցույցին բռնել ծեցել են։ Հաջորդ քայլերը ինչ են լինելու։ Ամոթ ոնց է։ Սա ուղղակի հայտարարում է, հայտարարության արդյունքում այսպիսի բաներ են անում, բայց պատկերացնու եք, որ թուրք ծորագրի Հայաստան չի լինելու։ Հայաստանը դատական ազգերով քարշ է գալու ու վերջ։ Հայաստանի վիճակը ինչ պիտի անեք, որ դուք բախվեք ու պաշտպանեք։ Ու իսկան շարքերում մեզանից շատ եք գոնե, քիչ լինեք։ Եթե կենանեք վեր կռելը չես, դու քեզ եք կռելու։ Ասե ու ծույլ անում։ Ախ, իրոք, քիչ հասկանում եք, դու գիտեք հաջորդ քայլը ինչ է լինելու։ Դու գիտեք, սրանց հաջորդական իրենց ուղեղը լցված է։ Իրանք էլ չեն կարողանում մաշկային, իրանք հասկանում են, հասկանում, բայց չգիտեմ ինչի։ Այս Դուք ճանաչում եք Արցախը Ադրբեջանի կազմում։ Հերթով ասեք, խնդրում եմ, ճանաչում եք Ադրբեջանը Արցախի կազմում։ Արցախը Ադրբեջանի կազմում, հա։ Նույնիսկ լեզգի հոգևորական է, իրենց հոգևոր առաջնորդ լեզգի հայտարարել է, որ Արցախը հայկական է, իսկ դուք ասում եք թուրքական, ադրբեջանական է, ինքը չի ճանաչում Ադրբեջան պետություն, լեզգի առաջնորդ է, իսկ դուք ճանաչում եք Ադրբեջան պետություն, հայ ոստիկանները ու իրավագիտություն անցած, իրավապաշտպանները, Հայաստանի պաշտպանները, կարմիր բերետավոր հարգելի բարեկամ, դուք ում եք պաշտպանում հայ ժողովրդին, թե մեկ անձնավորությամբ, որը հանձնել է Հայաստանի Արցախը։